Իսկը տեղի ունեցող ակցիան բաց այն, որ նպատակ ուներ տապալել ասցուլիստը, ինչը ձեր գնահատմամբ հաջողվել է, ինչ այլ մեսիջ էր։ Մեսիջը թողում է մարդասպանները տեղ չունեն մեր երկրում ու բոլորը պետք է նստեն։ Մարդի մեկի զոհերի կարունը չի նստեն, ուրեմն բոլորն պետք է նստեն ու դատվեն։ Գուցե մա։ Ձեր գնահատմամբ Յան Քոչարյանն է մեղավոր մարդը։ Ոչ, Քոչարյանը միանման մեզ մանգլավիկ։ Քոչարյանն է ուրախ, ընկերներն է բոլորն դատվել։ Ովքեր մարդի մեկով մի փոքր կարևորություն ունեն գործի շրջանակներում, բոլորը անխտիր պետքա դատվեն։